գոհանում ենք աստծո ամեն մեծի համար շնորհակալություն ենք ասում աստծուն փարգենք դալիս աստծուն ամեն մեծի համար գիտեք բողոքելով ցելը տեղից իրար չի գա գողությունով կշատանա երկու ձուկը 5 հատը հա ամեն փարգ աստծուն այսօր մի քիչ ուզում եմ խոսամ պրակտիկ ավետարանի մասին Այսօր ուզում եմ խոսամ մի քիչ իմ ու քո մասին, որովհետև ես ամեր հոգու հայլին աստվածաշունչը։ Ամեն։ Երբ որ դու խոսում ես քո ներսն ես տեսնում, երբ որ մարդուն տեսնում ես, արտաքինն ես տեսնում։ Բայց երբ որ մարդը խոսում է, մարդուն ներսն ես տեսնում, ճիշտ է։ ասում են հիմարն է լռը, իմաստուն կերևա։ Երբ որ հիմարն է լռում, ի՞նչ է իմանում ինքը։ Դեռ համար աստվածաշունչը մեր ներսի հայլինա, մենք մեր ներսն ենք տեսնում, մեր ներսն ենք շտկում։ Հիշու՞մ եք երկու շաբաթ առաջ խոսում էին մայրի ներսը դուրսը մաքուր կլնի։ Այսօր շարնակությունն է։ Անցած անգամ խոսում էին ներսի մասին, այսօր խոսալու եմ դրսի մասին։ Ո՞վ է ուզում աստծո կամքը կատարիք։ Ո՞վ է ուզում աստծո պատվիրանները կատարիք։ Օալզում ոստո գործը գործի։ Amen. Ամեն։ Փառք Հիսուսին։ Մենք հասկացել ենք Աստված ով է, մենք հասկացել ենք ինչ է արել մեզ համար։ Հիմա մենք էլ ուզում ենք ինչ որ մի բան ասենք։ Իրականից ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Համլետին։ Շատ լավ խոսքեր, շատ ուժեղ խոսքեր, շատ էլի պրակտիկ խոսքեր։ Իրականից վերծրած ինքն շատ ðurեկավ, շատ կապավ, շատ ազդեցիկ էր, հա։ Դու հասկանում ես, որ մարդը ապրել է այդ կյանքը, ապրել է այդ իրավիճակը, այսօր խոսում է, որ մենք էլ ունենանք այդ վստահությունը Աստծո, իմոթ մենք էլ ունենանք այդ փոխհարաբերություն Աստծո հետ։ Որի դեպքում Աստված ինքը ինչ որ մի հատ չորացած արծան չի, փաթ չի, ոսկի չի, ոչ էլ արծաթա, որ ոչ էլ նկարա։ Աստված ռեալ իրական Աստված է։ Դավիթ Ամեն անգամ իրան հայլու մեջ նայելուց ասում էր՝ «Ինչ հյանալի կերպով եմ ստեղծված»։ Ես դու ասում ես՝ «Ինչ հյանալի կերպով եմ ստեղծված»։ Հələսա։ Հիմա ես գիտե կոլոտեմ, եթե հարութի կող կկանգնեմ, 110-ը։ Ահա։ Ահա ի քան կողքս։ Բոյը ուսաթո իջလာ հայոիկելներ։ Մանավանդ հարսանիցները բանի շլավ կորտներ։ Ինչ կան է բոյը մարդելներ փեկա։ Ահա, հલાսա իջլավ ես դու ստեղծված։ Իջլավ եմ ես դերսված։ Ահա, լավա չես ստեղծված։ Հիմա պատկերացնում եք ես հարություն նայեմ ասեմ, այդքան է լավ չեմ ստեղծված։ Չէ, ես էլ նայում եմ ասում եմ, ինչ լավ եմ ես ստեղծված։ Իրա բոինը նենի կարող է գլուխս ուտեի։ Մերսի հարություն, նստի։ Պատկերացնում եք։ Խոսում էինք շնորհակալ սիրտից։ Խոսում էինք, որ տղեկից մեկը միուսին քարոզել էր, ասել էր լսի, գոցող սիրտ ունեցի։ Այմար, ինչ է, ընտանիք ունես, երեխեք ունես, ամեն ինչի համար լավ եղի։ Հետո էն ինչ էր եղել այդ մի տղեն, գնացել էր մի տեղ աշխատելու, որտեղ որ հիվանդ երեխեք էին։ Ու զանգել էր, ասել էր լսում, հիշում ես ինչ ես ասել ինձ այդ հիմա հասկացա ինչ էի ասում, էլի։ Ինչ լավա որ իմ երեխեքը առողջ են։ Գիտես, կա ռիտինջի համար գոհանանք։ Միշտ այդ ռիթը կա։ Հիմա կասես՝ դ լավ։ 100 հա թ մազերով սիրուն, Համլետը քյաչալ, դու քյաչալ, հա։ Հələ մի փոք պատկերացրու, եթե ականջըդ ստեղչելներ, ըլներ ստեղ չլներ, ա, ա, ընդ գետնի սաղ փոշին ականջներից լցվելու խոտերի մեջով է այդ այդ խշխշոց բասսախ ավտոները կողկովը տանցնեի սենց մենք ականջներից բռնում ենք չէ պիտի ոտը բռնեիր որ խլացա պատկերացրեցիր հܠܐ ականջը ոչի չէ բայց մա պատկերացրու աչքդ որ ընդեղլներ իշքան ճիշտ է եղումա չէ Իսկան հարմարա, որ վերևնա աչքը, տեսնում ես վերևից ամեն բան։ Պատկերացրեցիր, չէ՞։ Հələ պատկերացու որըտեղ չլներ։ Դրաမှာ շատ կարևոր է, որ մենք հասկանանք, ինչքան հիանալի կերպով ենք մենք ստեղծված։ Աստծուն նմանություն ունենք։ Աստծո պատկեր ունենք։ Հիմա դու հիշեցիր այն մեկին, ով քեզ ճանաչրել է, ասում ես ինքնél է Աստծո պատկերով։ Ինքնél է Աստծո պատկերով։, ասծով պատկերով Ես երբեմն մտածում եմ, ասում եմ, եմ Աստված ջան, ինչ լավ է, որ ինձ ընտրեցիր, ոչ ոք պատենց աղոթում։ Ես էլ կարայի աշխարում լինեի, Աստուն չճանաչեի, չէ՞։ Այդի հոմես շնորհքը չի որ մենք ճանաչեցինք Աստուն։ ճան. Այդ իրավ շնորհքնա։ Ու երբեմն մտածում եմ, գողություն ես հայտնում, ասում եմ, ինչ լավ է։ Ինչ լավ է։ Երբեմն մտածում եմ, ինչ լավ է այս տոմանքը։ Ան իրա շփիտը հերիքա։ Ալվինն ասեցի թե չէ Ալվինն էին ասացի։ <յվ> Ինչ լավա որ Արսենը կա, ամեն անգամ նայելուց ուրախանում է։ <յխ> Գիտես։ Ինչ լավա որ քո կողքի մարդը կա, շրջու իրան ասա, ինչ լավա որ դու կաս։ Ինչ լավա չէ որ ինքը կա։ Որտեղ Աստծո խոսքը ասում է երկուսից 3 հոգի որտեղ հավաքված լինեն, ես ընդեղեմ։ Հիմա եթե քո կողքի մարդը չլներ, միգուցե Աստված ստեղ չլներ։ Եթե դու ստեղ չլներ, գիտես, քո ներկայությունը Աստծոm պարտավորեցնում է ինք իրա խոսքը պահի։ ասում է որ իրանք հավաքվել են իմ առունի համար, ես իրանք մեջ եմ լինել։ Հիմա գիտե՞ք որ Աստված այստեղ է։ Ինչ լավա չէ որ ինքը այստեղ է։ Պատկերացնում ես, մի որ sɛ աշակերտների մեջ էր, ո աշակերտները չգիտեին, որ ինքն է դեղը։ Ու մեկ էլ հանկարծ սաղի աշկերը բացվեց 베르նատանը ու տեսան Հիսուսին։ Կողոմեր աշկերտն էլ հենց հիմա բացվի ու տենան Հիսուսին։ Ինքը իրական է։ Ինքը ռեալ է։ Գիտե՞ք մենք ի՞նչ ունենք ականջ։ Ո՞տեւ ինքն ունի ականջ։ Ինքը լսում ա մենք ի՞նչ խոսում ենք։ Իտեք մենք ինչ ունենք ಬೇրան։ Որտեւ ինքունի ಬೇրան ներ այդ խոսումա։ Մենք աստծո նմանությամբ ենք։ Հիմա պատկերացնում ես։ Էդ նույն աստվածը ինչ որ խոսում են գլսումա, միո՞ր եկա ո ասեց. «Ինչ որ մտածում եք, ես էդ էլ գիտեմ»։ Դասից ով որ մեկիննայի ցանկություն ունենա, արդեն շնունչն է։ Ես ինքս ինչ որ մտածում եք այդ էլ գիտի։ Հիմա քանի որ այդ էլ գիտի, ինչ որ մտածում ենք, ո՞նց էք մտածում։ Արժի լավ բան մտածել թե՞ չէ։ Էջ եղելա որ ված բան մտածես։ Ահա։ 3-ա 15-ն մարտ կան։ է, է Շատացան ձեռները, ազնիները շատացան։ Գիտես, իրականից դա այդպես է։ Եկեք եկ լավបាន մտածենք որ եթե ինքը լսում amsmath մտածը մեր մտածումն է ինքը գիտի գիտես երբ որ ամուսինները իրար են շատ են շփվում կամ քո երեխեն հենց մի բան է մտածում դու արդեն գիտես չէ ինքը ինչա մտածում ինչի որովհետև դու գիտես իրան հիմա աստված գիտի մեզ ո՞վ է այդեղ մենք եկեք կարճ աղոտ քանանք հայր հիսուսի անունով լվացքը ողմնա դրսում Գործերը ཐողմանան դրսում, խաղերը ཐողմանան դրսում, ամեն հոգերը ཐողմանան դրսում, դեր ուզում են կենտրոնանան քո վրա։ Ամեն thmրություն ཐողերանա Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Թող քո կատարյալ կամքը կամ կա այսօր մեր կյանքերի մեջ է բոլորս ասենք՝ «Ամեն փառք աստծո»։ Ով գիտես ինչա։ Սրիչ։ Ահա, մասաթ։ Ինչի՞ համար արա։ Ահա, էս է դանակը։ Բոլորըz գիտենք էս ինչա։ Эս դանակը որ սրবি ի՞նչա պետք։ Эս երկաթը, չէ՞։ Աստծո խոսքը ասում է՝ երկաթը երկաթովա սրվում։ Այսենց անեմ, լա, որ հասկանալի լինի։ Այսենց է սրվում էս դանակը։ Էլի ուրիշ միջոցներ կա, բայց այն ժամանակ մենակ էս միջոցներ։ Շատ լավ, գիտենք, չէ՞ս ամեն ինչ ինչա։ Առակած 57-7 Երկաթը երկաթով է սրվում եւ մարդըս սիրում է իր ընկերի երեսը Հիմա սիրում ես այդ քո կո կողքին նստած ընկերդ երեսը Անկախ նրանից քաչալա փրճոտա Սիրում ես չէ Գրված է երկաթը երկաթով է սրվում Հիմա գիտես այդ քո կո կողքի ընկերը որ նստած է քո կո կողքը Մի օր աստված, ինչ կանի, որ կայինի քո ոդի բութմատի վրա։ Պատկերացնում ես, այն որ ամեն անգամ գալիս ես, այն այ որ ասում ես՝ տերը քեզ օրդնի, որ իս մի օր ոդը տրորում է։ Հələ պատկերացու, եթե քույրիկա ու լավ sense բարձր кабլուկ ահաքես sense մի քիչ պատկերացրու ոնց է բժունը թելնելու։ այդ ժամանակ ասած տերս օրտնի քեզ յանունը չտեսար ոտը սուրելար ոտից վրա երկաթը երկաթով ասելու։ Հիմա որ չկայիներ ոտիտ բութ մատին չէիր իմանա որ դունես բար բարգություն, զայրույթ, ատելություն, միանգամից այն որ տարիներով ասել է իր տերս օրտնի սա հոդս ցնտավ։ Էդ մի վարքանում։ Հասկանում եք, չէ? Հիմա ինքը քո կողնա, ո՞րք է սրի։ Հիմա մի հատ հարց եմ տալի։ Ո՞վ է սիրում, որ դանակը բութ է։ Խորավ։ Լավ չի, չէ՞։ Ներվայնացնումա, կատաղացնումա։ Հիմա պատկերացրեք, Աստված եկավ, Ու հայկին վեկալեց, մեծ շատ արագ ուզում է գերակուր պատրաստի հայկի միջոցով։ Ատենում է այստեղին բութա։ Խորացելա։ Սրելա պետք։ Հիմա ասմաումով սրեմ։ Հարմար գտնում է արտուրին։ Ու Հայկի կյանքը սկսվում է դառնություններ, բարդություններ, դժվարություններ։ Հետո հայկը գնում է Աստծո մոտ, ասում է. «Աստված ջան, սրան ինչ անեմ ես»։ Սկսում է փնտրել Աստծո յերեսը։ Կամած-կամած սրվում է հայկը։ Գալիս է Աստծո խաղությունը, գալիս է հոգևոր աճը, գալիս է Աստծո շնորհքը։ Ու կամած-կամած Արտուր ելատելի չի դառնում, ինքն էլ սրված ալնում, ասում է. «Այ, հիմա դու պատրաստ ես»։ Աստուծո մասնոց գործ է անում։ Այսօր ցավոք սրտի մարդիկ քիչ են։ Իհեթիր եկեղեցուց մարդիկ, քուր կամ եղբայր, որ քիչ ժղայնացնում ու կատաղացնում են։ Ահա, ուրեմն բթացել ես։ Պետք է սրվես։ Պետք է Աստծո երեսը փնտրես։ Ուրեմն հոգեոր մակարդակը չի լա ներքև, եթե քիչ ժղայնացնում են ու բարկացնում են։ Իսկան է փոթորիկները մեծ են դունավի մեջ պետք է հանդիստ քնած լնես որովհետև այդ նավի մեջ Հիսուսնա ով է երկու առաջ ասում եթի աշխարհի ամեն ապաուտտեղներ Երևանում ներասում թե ոհին չեմ իշում աշխարհի ամեն ապաուտտեղներ որովհետև Հիսուսը իրանց այդտեղ էր այսօր Հիսուսը ցտեղա դու ամեն ապաուտտեղն ես այդ փոթորիկները բաները ինչ որ կա բդի կո համար չի քոնըսը պիտի խախողությունն էլի որովհետև գրված է տිරոչ գրվա, խախողությունը ամեն դիտությունից վերա մտքով չես կարող հասկանաս այդ խախողությունը կարողա մարդիկ չհասկանան ասեն պատերազմը իրա հետ մեջը չի այ վերջի փողը ծախսեց է բավագի ի՞նչա ուտելու հետ մեջը չի իրանք չեն հասկանալու քեզ որ դու մի ուրիշ խախողություն ես կամ մարդ որ էստեղա է հա ասա ինձ ասա Ահենց էլ ինձ ասում։ Շատ լավ։ Հիմա ուզում եմ ներկայացնեմ եկեղեցին։ Ինչա եկեղեցին։ Դե եկեղեցի բառը հասկանում ենք գրածա սուրբերի հավաքույթ։ Դիմոկոսես։ Այսա սուրբը մդքիտ մեջ։ Հա։ Ատենցես ասում որտեղ դու ըն չգիտես։ Այแมրդից պետք էլ չի իրան իմանա։ Աստվածա պետք իրան իմանա։ Հենց էլ սուրբ է։ Հիմա բացատրեմ սուրբ բարի նշանակությունը շատ արագ անցնեմ։ Սուրբ բարը նշանակումը առանձնացված Աստծո համար։ Եթե մեկը Աստունն է, անկախ իր կարգավիճակից, ինքը առանձնացված Աստծոমর ու Աստծոমর դա սուրբ է։ Եթե այս դանը կարանձնացված է Աստծո համար, որ Աստո տանա գործանի, հաց կտրի։ Այս դանակը սուրփա։ Սրփված է։ ասումա դուք սրփում եք իմ խոսքով։ Այսօր համնենց են սրփում համնենց։ Համեր բնական են սրփվում, համ Աստծո խոսքով են սրփվում։ Համել մեղքից մեղ մեղ են սրփվում։ Ամեն, էստեղ է քե թեստեղ չեք։ Հիմա սուրբերի հավաքույթա։ Սուրբերը հավաքվել են էստեղ։ Հիմա գասես սաղի էդ համաձայն են, բայց ոչ այն մեկի հետ են մդքում դիմացարում հետ է Աստուք խոսքը ասում է սուրբը ավելի սրբվի այն որ սուրբը ելուր սրբվի Պաստորը լրիվ սուրբ չի, հա? Չէ, սուրբ է։ Ուղակի կան բաներ, որ ավելի պետք է սրբվեն։ Աստված չի ասում, որ լրիվ չես սրբուվե ուրեմն դու սուրբ չես։ Չէ, սուրբ ես։ Լա, ավելի սուրբ ես։ Ուղակի ելի տեղ ունես սրբվելու։ Ամեն։ Այստեղ է քե, այստեղ չեք չկնես կողքինիդ ասա չկնես Առաջիկ օրընթացից 12 12 Ինչպես էլ մարմինը 1 է, մարմինը 1-ա, չէ? Եվ անթամները շատ, շատ անթամներ ունի, տարբեր մատեր ունի, ականջ ունի, քիթ ունի, աչք ունի, լեզու ունի, ատամներ ունի, հա, ոտեր, ձերքեր, պոչ, կասիթ, լեգապարք չունեմ, լեգապարք ունես դու երևի շատ անդամներ ունենք եւ մեկ մարմինը բոլոր անդամները շատ լինելով մարմինը մեկ է այսպես էլ քրիստոսը քրիստոսը մի հատ է բայց շատ անդամներ ունի հիմա այս դռնից դուրս էլի անդամներ ունի բայց կարողա չեն ճանաչում բայց իրանք մարմնի անդամ են տեզերական եկեղեցու անդամ են քրիստոսի մարմինը շատ մեծ է ժողովուրդ 14 խոսքը որովհետև մարմինն ել մեկ անդամ չէ, այլ շատ։ Հիմա պատկերացնում ես կոհկիտ մարթը բարձվում է Հիսուսի մարմնի անդամը, այն որ դու չես սիրում այդ մարթը։ Եթե ոթքը ասի, որովհետև ձերք չեմ, մարմինն ի՞նչ չեմ, միթե դե նրանով մարմիննի չի։ Հիմա եթե ոթ աս, ոթ ասմա, դե որ ես ձերք չեմ, ուրեմն ես մարմնի անդամ չեմ։ Միթե ինքը որ էնցա մտածում դրա պատճառով ինքը մարմնի անդամ չի։ Հիմա եթե ես քարոզիչ չեմ, ուրեմն ես եկեղեցու անդամ չեմ։ Դե եթե ես փարաբանցի անդամ չեմ երկում, ուրեմն ես եկեղեցու մարմնի անդամ չեմ։ Միթե դրա համար մարմնի անդամ չի։ Քո մասին եմ, է, իմ խոսքը։ Եթե ականջը ասի, որովհետեւ աճկ չեմ, մարմինից չէ, միթե նրանով մարմինից չի լինի։ Եթե բոլոր մարմինը աճկ լիներ, որտեղ է լսելիքը։ Բա ու՞ր է ականջը։ Եթե բոլոր մարմինը լսելիք լիներ, որտեղ է հոտոտելիքը մեր հայերը սենց։ Տեղը տեղին ունեն հոտոտելիք։ Չէ, потկերստու մեք սող վրե աճկ կլներ գոմսող ականջներ։ Օ, սախարիվաններ գգային հետըդ խոսալու։ Բայց հիմա Աստված անդամները նրանց ամեն մեկը դրա մարմնի մեջ ինչպես կամեցավ, ինքն է որոշե, ժողովուրդ։ Աականջը որտե լինի, աշկը որտե լինի, դու ի՞նչ գործ ես եկեցում։ Ինքն է որոշե, պոշկա լինես, սիրտ լինես, աշկ լինես, ականջ լինես։ Ինքննա որոշე։ Բայց կարևորը որ դու մարմնի անդամ ես։ Ես մտածում եմ, կա տենց անդամ որ պետք չի։ Մտածեցի, ես բլթիկը երևի այդքան շատ կարևոր չի, հետո էլ մտածում եմ, ասում եմ հլաղջ kerkին հարցրու, դա է կարևոր չի։ Հետո էլ մտածեցի, որ բլթիկը չլինի վրaz աչքի կընկնես։ Կասեմ, բա ու՞ր է այս մարդու ականջի բլթիկը։ Չէ։ Այսինքն հաս ամեն մասնիկ կարևոր է։ Ամեն մասնիկ, Աստված չի սխալվի, գիտես, որ դու ꙋ։ Հաշկանու մեջ, չե։ Եթե եւ եթե ամեն մեկը անդամ լիներ որտեղ էլ մարմինը։ Բայց հիմա անդամները շատ են, իսկ մարմինը մեկը։ Մենք շատ ենք, բայց եկեղեցին մի հատ է, մարմինը մի հատ պետ է, պետք է հաշվանանք։ Աչքը չի կարող Ձերքին ասել, ինձ պետք չես, կամ դարձյալ գլուխը ոտներին, ինձ պետք չես, ով Ես հիա գալի եկեցեցի։ <coughs> Չի լինի, որ դու չգաս եկեցեցի, որ դու գալս ես ես քեզ տենում եմ նեռվայնանում եմ։ Չէ, չի լինի։ Չես կարա այդպես ասես։ Այլ մանավատ մարմինը այն անթամները, որ երևում են թե դեկարագույն են, այն որ երևում են եկեցեցում ամենատկարն են։ Նրանք հարկավոր են, լսում եք։ Որո՞նք հարկավոր են բարձումը։ Հիմա ես մաշչուն եմ։ Բայց առանց մազի հատ չի։ Հաթո դու փողես ծածսուն, ֆենելու վրա, ներկելու վրա, շամպունես օգտագործում։ Կատակեմ անում։ Եм նրանք, որ կարծում են, թե մարմինը շատ անարգված են, նրանց առավել եւս պատվեք։ Անվայելուց անթամներին ավելի վայլչություն ունեն։ Էն ինչ որ մենք մտածում ենք са վայլուч չի, սա լավը չի, սա պետական չի, եւ այլն եւ այլն, այլ, ասում են դրանց ավելի շատ պատիվ տվեք։ Հիմա դու հասկացար ու՞մը պետք է պատիվ տաս։ Ամեն մեկը երևի մեկին գտաւումը պետք է պատիվ տա։ Եվ մեր վայլուч անդամները մի բան պետք չունեն, այսինքն որ իրանք բանի պետ կարիք չունեն։ Բայց Աստված մարմինը բարեխառ խառնեց ծածին ավելի պատիվ տալով ով որ հոգևոր ծածրի վիճակում է իրան ավելի պետք է պատիվ տա որ մարմնի մեջ տարաձայնություն չլինի այլ որ անդամները իրար համար նույն հոգսը ունենան հետաքրքիրա ի՞նչ հոգսի մասին ախոսում մեատ օրինակ բերեմ այս հացը կտրելուց պատահական մատըս կտրեցի ի՞նչ եմ անում Ու այս մամ շուտվանից դու իմ դուրը չի երկալի քեստեղնա։ Դեմնի անкомиծ ենս էս մի ձեռո բռնում եմ, աշկերս ուղիղը տեղանայում, վերանս փչումա, սիրտս օրակա խփում, ոտերս վազումա ապտեկայի մոտ որտեղա բինտը։ Չէ։ Բերեք իսը կամ արագարակ մտածում եմ զանգեմ մի հատ իրային։ Ենա ոչ անեմ ես դեպքում, լավ իրան գնացել է պիցեր, սպասի զանգեմ նոնային, նոնան կիմանա։ Հա? Մի անգամից այդ պահին ով է եկեցում բժիշկ դրը գնաց, ահա, Վարդին ասեմ, հա, Նադիային ասեմ։ Կամ լաբուրիշ բանա ըղի։ Սա ող մարմինը մտածում է այդ փոքր մասնիկի մասին։ Վարդանջան կգած։ սկսի մեջ ինչ գտավ ով գեդի որ Վարդանը պրոֆեսիոնալ ծամակատ քշող է հիմա Վարդանը ձերը կոտրեց ավարիա տվեց ծամակատով երկու ծամակատ եկանés երկኻ քաղաքում տվին իրար ինեն ստացվավ որ Վարդանի ձերը կոտրվավ Վարդան ջան ինչ կասես Հիմա ասմա իրար հոգս առնենք, ըհա, էլ էդի լավ իմաստով խոսկեր էլ չկշես Հիմա ասմա ասա խոսքը իրար հոգս առնենք, չէ՞ Հիմա այս մարտ ու ձեռը ջարդված է, ոնց կարանք իրա հոգսը առնենք։ Էսենց, օրինակ տարբերակներ ասեմ, դուք ինքներդ որոշեք։ Դո շատ է լավ եղավ։ Եր կես ասմեի <գտ> մի քշի Չէ, լսում, ես չլսեցի դրամարելը տենց եղավ։ Լավ, տարբերակա, իրա հոգսվել կանելու։ Խրատելու։ Էհե, քանինգելա սպասի կոշիկներս վերեն սրփե։ Քանի առիտնա սպասի միա տրորեմ։ Չէ, չէ։ Միա ուրիշ ձևել կա հոգս առնելու։ Վարդան ջան, դուն է լվացքի մեքենա ունես։ Էլեկտրականա, չստացվավ։ <laughs> Հաց կարում ես, Սարկես։ Ահա, ոչինչ։ Ուրեմն, հիմա կարամ աղոթեմ Աստված ջան, թող կշտանա, թող կշտանա, թող կշտանա, թող կշտանա։ Ասեմ, всё, я с ира хоксը հոգացի։ Տարբերակեր։ Հիմա կարամ, այն ճիշտնասած որ Սուսանը հիվանդացավ, շատ զարմացա։ Որ մարդիկ չգային տուն Սուսանը հոգնած էր, ցախ զանգում պատվինում էին մեկ էլ ուրիշ զանգում էր, մեկ մի հատ ուտելու բան էր բերում։ Էդ էլ է տարբերակ հոքսը հոքալու։ Այնտեղ որ հələ ձեวะ չգիտեմ, բայց կիմանամ անպայման։ Կարանց չէ, ինչ որ մամ պատվիրենք, այս մարտը մի ձեռով ուտի։ Էդ էլ է, չէ, հոքս։ Հոքալ։ Ատենց է, թե տենց չի։ Ըհը, արդեն իմացակ որ իրա ձեռը ջարդված է, հոքս ունի։ Պարթան ջան, նստի, ապրես, աստված օրհնի քեզ, այս տանակ չանցյալը կարաստանաս։ Ըհը Եթե չգիտենք ո՞նց հոգանք իր հոգսը։ Այսինքն՝ ո՞նց կարող ենք իմանանք, որ եթե մարմնի վրա լինենք, կիմանանք։ Եթե մարմնի վրա չենք, չենք իմանա։ Իմ ձեռը ժամացույց կա։ Բենմեք, չե։ Հհհ։ Հիմա սա մարմնի վրա է, բայց սա մարմնի antham չի, որ հանեցի ոչ ցաված, ոչ պետք է սեղավ։ Ամենաշատը կասեմ, որ կորցնեմ եք, ասեմ, ափսոս։ Բայց կմտածեմ նոր ժամացույց արնեմ, կապեմ, չէ՞։ Այսինքն, դու մարմնի վրա պիտի լինես, մարմնի մասնիկը պիտի լինես, որ մատը թույլա մտնում։ Սա մարմինը հավաքվի շուրջ բոլորըդ։ Ամեն։ Իսա ինձ ասում։ Եթե դու մարմնի վրա չես, մարմնի մեջ չես, մարմնի վրա ես, քո կո կորուսնել ուղակի ցավ կապաճարի։ Գալս էր եկեղեցի, եկե եկ, ի՞նչ ապսոսա որ él չի գալիս։ Լավ տղա էր։ Կամ լավ քույրիկ էր։ Բայց ի՞նչ կարան կանենք, չի գալի, չի գալիս, ի՞նչ անենս։ Իրան չատ օգտել չկար։ Եկացած չեկացած մի հաշիվ է։ դեղ եկ, դեղ եկ, դեղ Չէ, չեմ ուզում մենք Քրիստոսի մարմնի վրա զարթ լինենք։ Ուզում եմ մարմնի մաստնիկը լինենք, թեկոս ականջի բլթիկը լինենք, բայց մարմնի վրա լինենք, որ կոմ մատը փուշա մտնում, մարմինը ցավ վեր ապրի, եկեղեցին ցավ վեր ապրի։ Հավաքվեն, գնան տեսակցության։ Էս նկատել եք, որ Վարդուկը չկա։ Որտեւ մարմնի անդամա, միշտ աղոթում ենք, միշտ ցավում ենք, միշտ սпасում ենք, միշտ մտածում ենք, միշտ աղոթում ենք։ Հեսա կասես թե շատ կայինք։ Դե ինչ ասեմ, ասեմ իրար հոգսը վեկալեք։ Հոգսը վեկալելա պետք։ Օկնելա պետք։ Հիմա մեկը՝ լավ, շոր կாரել գիտի։ Ասում է, հով ջան, շորդ լենա, բեր մի քիչ նեղացնենք էլի։ Նիհարելես։ Նմյուս է, նմյուս է։ Օվիս դրից գալիս է մեկը մյուսին օգտակարալ լինի։ Ամեն։ Իմիջելից Կարլենը ստանային խնբակում աս՝ «Մեր, հեսա լավ أشեմ թխելոս, ու տո թխի»։ Մենք էլ քեզանից կառնենք։ Մեր ախպերն ես։ Ամեն։ Շատ լավ, գնանք առաջ։ Շատ չմնաց։ Էս կոր ընդհացի 2 տեղ մնաց։ Եթե մեկ անդամը ցավում է, Բոլոր մարմինն էլ նրա հետ ցավում են։ Եթե մեկ անդամը փարаվորվում է, բոլոր անդամներն էլ նրա հետ ուրախանում են։ Այդ է վա թեյց էվ չի։ Ահա Սոֆան ուրախացավ, սաղըս ուրախացանք։ Սուսանա իվանդացավ, սաղըս տխրեցինք։ Դա նորմալ է։ 27 խոսքը. Արդյոք Քրիստոսի մարմինն եք Եվ 1 նրա անդամները, 1-1 նրա անդամները, ամեն մեկը դ, մեկը դ, մեկը դ, մեկը դ, մեկը դ, մեկը դ, մեկ բոլորը Քրիստոսի մարմնի անդամներն են։ Ամեն։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք հասկանանք, ով ենք մենք, ուր ենք գալիս, ինչա մեզանից Աստված սпасում։ Ինքը չի ուզում մենք հաճախող լինենք ողակի, խոսքը լսողներ լինենք, մեկս մյուսի հետ կապ չունենանք։ اسما եթե եղբայրդ մեկա, մեր կա հակցրու։ Ոնց պդի մանաս, մեր կա թե մերք չի։ Եթե սոված ա, գերակրի։ Մի ասա գնա աստված օրտնի։ Ձերդ կայթ հնարավորությունը գերակրի։ Ամեն։ Սա գործնական ավետարանն ա։ Սա ծրուցիկ ավետարան չի, գիտես։ Աստեղ չեն գալիս, մտնում ու թողում գնում։ Կամ տեսե՛ք տաճարներ։ Ահա մեն տեսակի տաճար կա երկրի վրա, Բուդայի տաճար կա, Կրիշնայի տաճար կա, Կրիսի տաճար կա, Փղի տաճար կա։ Գիտե՞մ, ո՞մեն տեսակի տաճար կա։ Գիտե՞ք տաճարում մարդը ինչ անում։ Գալիս է, իր կարիքը ասում է ու թողում գնում է։ Վերջ ինչո՞ւս մին աստված Իրան ինչ ասաց։ Ինտեչոզու ինքը կը լե Իրան կարիք ահսի ու վերջ։ Մենակ Իրան Իրան կարիքն է հետաքրքրում։ Բայց աստծո մարմնի մեջ աստծո եկեղեցումը դա է չի։ Մեկս մյուսի կարիքները պետք է հոգանք։ Անքան կարևոր է որ մենք ունենք Քրիստոսի նման։ Քրիստոսը անտարբեր չէ մեկ մյուսի իրար շուրջ բոլոր եղած մարկանց նկատмам։ Այստեղ է։ Բայց որտեղ եմ։ Ղարատացիս 5-14, որովհետև բոլորը ենք այս մեկ խոսքում եք կատարվում։ Քո ոգինը, քո անձիպես սիրի։ Մա կուղկինիտ ասա, սիրում ես թե չես սիրում։ Սիրում եք։ Բայց եթե իրար կծեք եւ ուտեք Զգուշացեք, որ իրարից չփչանաք։ Բայց ասում եմ, հոգով գնացեք եւ մարմնի գործերը ցանկությունները չեք կատարի, որ եթե մարմինը ցանկանում է հոգուն հակառակ եւ հոգին մարմնին հակառակ եւ սրանք իրար հակառակ են, որ միգուցե այն, որ դուք կամենում եք, այն անեկ։ Ասումա հոգին Որքեւոր բաներա ուզում, աստո բաներնա ուզում անի, մարմինը մարմնավոր բաներա ուզում անի։ Էսի միջայլոց գաղատացուս մի քիչ ներքև որ կարդակ, մարմնի գործերը գրված ա հայտնի են։ Կրիվներ, նախանձներ, ճարություններ։ Էս տեսակ բաներնա։ Նախանձ հարթեցողություն, ապելություն, անձք։ Դասما երբ որ իրար կրծրտում եք, նայեք չես սփարեք դեք իրար չսpanեք հոգևոր այստեղ ասում է առաչուց սիրի պատվիրանկի գլուխնա սերը գիտես խես նախանձում որտեվ չես սիրում գիտես խես ատում որտեվ չես սիրում հիշում ես 5 տարի առաջ բոտի բութմատին կայինավ եղունգտել սևացավ հələ չես մոռացել Ասմա հոգով գնացեք։ Հոգեվորը զարգացրեք, հոգեվորը ուժեղացրեք, ու մեր երեխենա հեշտ ճարություն անում։ Սաղինը բացի իմինից, չէ։ Մանավանդ եկեղեցում ես իմ խելոք երեխակա, միゃտ են Դավիթնախ, խելոք են él, ասում են՝ դու դիրամ տունը տես, ես չեմի պատկերացնում այդ երեխան ճարություն անելուց։ Ես просто չեմ պատկերացնում։ Գիտես, ծնողների համար ճարություն է անում, բայց իրան սիրում ես, չէ՞, անկախ իր ճարությունից։ Հələ ճարը երբ համը ավելի շատ է ունի։ Ատենց էլ Աստված, ᱡոր, ցաղի սիրում է։ Հիմա այդ կողքից նստածից որ դու ես սիրես, աշկից լավը գդառնա, առանց որևէ խնդրի գդառնա ամենա լավը, թերությունները այլ աշկից չի երևա։ Էստեղ է քե, էստեղ չեք։ Այսինքն եթե չես սիրում, ուրեմն սիրո պակաս ունես։ Սերը պետք է ավելացնես։ Ո՞վ է սերը։ Աստված։ Գրված է Աստված սեր է։ Այսինքն ասում է այդ քիչ է շփում, որ կողքիդ նստածին չես սիրում։ Կամ լավ կողքիդ նստածին սիրում ես, հետևից նստածին չես սիրում։ Հիմա Գաղտացից վես երկուսում ասում ես՝ իրար բեր վեր առեք։ Եվ այսպես Քրիստոսի օրենքը կկատարեք։ Արսեն ջան կարելի է քեզ։ Հիմա Արսենը բեր ունի։ Այս բերը տանում ա։ ասում ես՝ իրար բեր վեր առեք։ Հիմա մի հատ մոտավորապես պատկերացում։ Հələ հələ կային մի գնա, ախպեր ջան, այս բերովը։ Ասի իրա բերնա, տենումեք չէ բեր ունի։ Հիմա պատկերացրեք, եկեղեցու աղբերներից մեկը, ասենք Սոսը։ Հիմա բերով տեյնումա, հիմա ինչ կարաս անես։ Կարաս ասես, Արսեն ջան, ես աղոթեմ, թող Աստված քեզ զորություն տա, ուշտա էս բերը հասցնես տեղ, աղբեր ջան, չէ՞։ Հələ աղոթի։ Աստվա ջան, խնդրում եմ, որbiz Արսենի բերը թ թեթևանա, թ թեթև քալի, թող իննրանով գնա, այնձել չխանգարի։ Ամեն։ Դե որդուց ինձ հրաստ եկավ, չէ։ Ինչ էս պայինը դիրաստ գար այ մար բերով։ Ահա։ Արսեն ջան բերը թեթեվացավ է աղոտքից։ Չէ։ Լավ ճաղոտեցիր, կարող է միater աղոտես։ Մեզ ուրիշ տարբերակ եկա։ Խորուրտա դիր, բրթելով տալ այ ախպեր ջան, մեխչես։ Էտելա չէ տարբերակ։ Ահա։ Մեհա 3-րդ տարբերակը էլ կա բարձվում է։ Կարամ ձեր քցի մի կոմից բռնի։ Ըհը։ Հələ դու էլ ես կոմից բռնի։ Թե թեվացավ բորը։ Ինչ կասես։ Շատ թեթեվացավ։ Օգնել պետք է։ Ա, օգնել պետք է։ Աստված օրտնի իրան, չէ՞, թե՞ ինչ ո՞նց է իր տանելու։ Դե հիմա տենց իրար է տարեք։ Ասմա, մեք էդ մյուսի բերը վեր առնի։ Հհհ։ Այսօրն ասիբան է, այդտեղ չի։ Ոչ էլ Տատիանա Ֆեոդորովնան ասա, այտեն մանուկների հետ են աշխատում, լավ։ Ում ասեմ։ Արմինեին գիտեք։ Գիտեք Արմինեին։ Մոտիկից գիտեք։ Իս գիտեք ինքը ինչ բեր ունի։ Էհը, մեկը գիտի։ Որտիսի իմանաս ինչ բեր ունի, դու երե պետք շփվես։ Անտե։ Որ կարանաս իրան ոկնես։ Հա, on-line մեծ դիտողները համաձայն են թող աղոտքով ոկնեն։ Վասիլի Վիցուկ ասում է, 5000 դրուզյա ունեմ Facebook-ի մեջ, բանը, դաշնամուրը պետքա տնից իջածնեի մեկը չկար։ Չլենք <դյան> Facebook-ի դրուզյաներ, չլենք on-line մենակ։ Լենք պրակտիկ ավետարանի ցորցողներ, ասում է, այդպես կկատարենք ացո ցորը։ Ամեն։ Հիմա հայրոն ցաղիկա ստացա։ Պետքա դատարկել։ Եթե ազատ մարդ կա, կարոսի կա հայրո ջան կարոմ կամ բեռը թեթևացնեմ։ Ցաղիկ դատարկեմ, աղբեր ջան։ Դուm կարիք ունես, չէ՞։ Այսինքնս մեկս մյուսից տեղակ լինենք։ Այստեղ է, թե այստեղ չէ։ Անេះ չի ծառայությունը բրցավ, всё, այս երկու ժամը տվեցի, պիտի չե ստացա, ես գնացի, ախբեր։ Մայա հատը սկրայով։ Կարևորը ին ոթը փոշցի մտե, ոմենինչ լավա։ Հա? Չէ, այսպես չի։ Մենք մի մարմնի անդամ ենք, մեկս մյուսից, հնարավորին չափ տեղյակ պիտի լինենք։ Դրա համար, որปիսի տեղյակ լինենք, պիտի տնային խմբակ գնանք։ Որպիսի տեղ եք լինենք, պիտի աղօթքի մեջ լինենք։ Որ լսես, տեսնաս, այս մարդ ասում է, «Խնդրեմ, աղօթեք էլի բնակարանի կարիք ունեմ»։ Դույլ ասում է, «Օստոաշ ջան, փող ունենայի, մի հատ բնակարան կառնեի կտայիս մարդուն»։ Ո՞նց է թարսը լներ։ Լատարը շահեց բնակարանը շահեց։ Մի բաներ ասեցի էլի։ Կամ է թեջ Ործեցեք քո սвятость։ Ամեն։ Այստեղ եք։ Եփեսացիներ 4:2։ Ամեն խոնարությունով եւ հեզությունով եւ երկայնամտությունով, ասա ինձ ասու՞մ է։ Սիրով իրար համբերեք, ինչ անենք համբերենք։ Այդ դե լավ, հիմա ոթիտ կայնավ, կայնավ։ Էդքան եյական չի։ Զսպիքես դնի փած բերանը մի, բերան ադ, մի շան շան լափը թափեց մարտու գլխին պատահական եղավ ասումա երկայնամտությունով դու չգիտես ինքը պատրաստել էր քեզ բնակարան նորտնել բայց ինձ հարցակվեց իրեն փոշմանավ այդ մարդը ասաց աստված ջան քե շատ եմ սիրում բայց կլնի արևիկի նորտնեմ հասկանում եք չէ Երկայնամի տեղ եկ մեկդ մինուսի վրա։ Համբերատար եղեք։ Իրար զսպեք սիրով։ Հենց սիրես աշկից չերեվ այն մնացալը։ Ճանալով հոգի միաբանությունը պահել խաղության կապով։ Ոչ թե ուղղակի, ախպեր, լավ այդ ասվիդանյա, այտես չէ, հոգու միաբանությունը եկեղեցու մեջ միաբանությունը, տիրոջ միաբանությունը խաղության կապով պահես։ Դա ինձանից ակախված ու դա քեզանից ակախված։ Դու պետք է անես։ Որիշ ոչ մեկ չի կարಾಣի։ Այստեղ էս թե այստեղ ես։ Դու անելու բան ունես։ Դա է Աստծո գործը քեզանոм։ Լավ, արա, գարա գեթամ։ Եբրայցիներ 10:24։ Եվ զգուշացեք իրար համար դեպի սերը։ Եվ բարի գործեր գրգռելով։ Եվ չթողենք մեր իրար հետ ժողովելը, ինչպես ոմանց սովորությունն է, բայց իրար հորդորենք եւ այնքան ավելի որքան տեսնում եք ողորմ մտածելը։ Ժամանակը կարճ է մնացել։ Օրը մտածելը Քրիստոսի գալուստը շատ մոտ է։ Հիմա քո կատաղելուց, քո գրգռվելուց, քո ժղայնանալուց կորքիտնստացը չի գալիս, ասма մա ոմանց սովորությունն է, մարդիկ արդեն սովորություն են սարքի հավաքույթի չգան։ Որիտեւ դու այստեղ ես, ես։ Ամեն անգամ իրան տենալուց մի ադ բան ասում ես, ինք խաղությունը կորցրած գնում ասма ավելի պատիվ տվեք այդ նկարանդամներին։ Այսինքն ճանալով սիրո, սիրո, սիրով միաբանությունը պահել։ Դրա համար մեզանից շատ գործ կանելու։ կա Մեր հետ աշխատելու գործ կա։ Որ մենք փոխվենք մեր կողքի մարդը լավը կդառնա հիշու՞մ եք չէն դանակ մկրաց սրելիքը ինքը դրա համարա որ դու սրվես ինքը դրա համարա որ քեզ ջղայնացնի դու էլ հիմա չես թաս ինա դու բզես ասես հույը արիթա տվե որ ջղայնացնեմ քեզ էլի վասիլի միցուկներ պատմում աս մա ֆուտբոլ եի խաղում Հենց գնդակը ընկնում էր մոտս, ասում է ոչմեչ չէի արձակվում, վրես որ գնդակը խելը գալում էի վրատարի մեջ էր բռնում, աս պատիշում էի գոլ։ Ոնց որ մենակ խաղայ ասման, հենց ալ հետաքրքիր էր։ Ասի, «Ժողովուրդ, դի՞չ է կա հասնում գնդակը խելը»։ Ասին, «Բա դու հովիվն ես»։ Ասի, «Էլ հովիվ չեմ, ես խաղի ընդացքում»։ Ոስում է հենց ասի, «Հովիվ չեմ»։ Պاسման նկատեցի, որ մեկ անգամ խփեց ոտիս, էլ չեմ կարող արդեն խայլեմ։ Մեկ էլ ասում եմ Դու քեզ դու գնդակի տեղը գալի ինա դու խփում իմ ոտին, չէ՞ որ գնդակը իմ մոտ չի։ Դու քեզ գալի, քացով խփում ոտես։ Ոස් մասած դու էլ հովივ չես։ Ոස් մասած ես ի քո ամալ 24 ժամ հովივ եմ։ Գինես։ Հիմա տենց չլնի էլի։ Մեկ էդ մյուսի նինա դու ասես հովը թույլատրի։ Այդպես բզվզաս։ Չէ։ Հասկանում եք, չէ՞ ինչի մասնամ քոս։ Արաջի պետրոսի 4-ի 8-ում ասմամայ, բայց ամենից առաջ սերը սերտ ունեցեք իրար հետ։ Այս սերը ամենից առաջ ունեցեք, որ սերը ծածկում է մեղքերի շատությունը։ Հենց սիրես, այլ աշկիտ ենթերությունները չի երևա։ Կոլոտա, բոյովա, հարուստա, աղկատա, տրորում ավոտըս, չի տրորում։ Տեյնումա, չի տենում։ Բայց իրա մոտ այդքան ականջ բացեցի իրա պետքն էլ չի հասկացավ սաղ ծածկումը հաշկից է ᱛᱮն որ ընգնում է սաղ բարձանმა իրatéը այստեղ էկ առաջի հովանես եւ սա է նրա պատվիրանքը սա արդեն պատվերա որ հավատանք նրա ворթի Հիսուս Քրիստոսի անվանը սա պատվերա սրան այդ խնդիր չունենք չէ ոչ մեկս չունենք հաջորդը եւ իրար սիրենք այսօր էլ կարող ավելի շքնթիր ունենք իրար սիրենք ինչպես նա նրա падվիրանք տվավ մեզ սա էլ ա պատվեր ոնց որ պատվերած իրենք մեր Հիսուս Քրիստոսին ծիրոճը նույնպես էլ պատվերա իրար սիրենք ժողովուրդ այս երկու պատվիրանի մեջ հա սա օրենքը ու մարկարեները հենց սրա մեջ քայլենք իմացեք երկինքը մտնում ենք այսօր երկում ենք չէ դժող չմեթալու հենց այս անենք հաստատ դժող չենք գեթալու այս երկը իրականալուա մարգարեական երկեր քո կյանքի համար ամեն всё երիքա չէ այսօր առաջի հովանես 4:11 ասում է սիրելներ եթե աստված այսպես սիրեց մեզ ապա մենք էլ պետք է իրար սիրենք Հիմա որ երեքուն մի բան ես ասում՝ դու իրան առաջարկություն ես անում, թե պատվիրում ես, ասում ես ինքը պետք է անի։ Ասենք դարա, երեխեքին, չէ, չէ ասում, չէ, դասերդ արա։ Ասում եք երեխային, թե չէ։ Ի՞նչ ասում, չէ։ Ուզում ես դասերդ արա, ուզում ես մի արա։ Հիմա ասում ես՝ ատամներդ մաքրի։ Չես ասում չե ուզում ես մաքրի չես ուզում ես մաքրի ուզում ես ծուտ քցի Մենք լավ տաزا տեղ է մարդ այնտեղ ասֆալտ են անանում կարաս էդաս մազդ վերցնես թարմը թարմը նոր են ստացել Չե չե Չգանան ես մի հատ է որ չի մաքրում ասում ես գնա ու մաքրի Պատվիրում ես հսկում ես ասում ես որ անի Հիմա քանիցն ենք մենք Քրիստոսի մարմնի անդամը։ Ահա церները քչացան։ Էս ինչ փոճուր մարմին է, ինպես է Եկատերինբուրգի եկեղեցու մարմինը։ Լավագամած կամաց չաթան, ես վերջի երևի ու շա դենս հասնում։ Դանդաղ հասնում։ Թե ին ֆուտբոլի স্টেդիոնների պես վառնանեմ փողում, կամաց կամացա церները բարձան։ Զո պատվերը Աստված տվելա որ մենք իրար սիրենք։ Սիրենք Աստուն ու սիրենք մեկս մյուսին։ Սերը ցածկում է մեղքերի բազմությունը։ Հիմա դա պատվեր է։ Աստված նայմա, նա մենքանում ենք թե ինչ է։ Աստված չի ասի։ Ես դե ուզում եք հայկես սիրեք։ Չէ։ Ինչ կան է քո դուրը չի գալիս։ Դու իրան պիտի սիրես ինքը մարմնի անդամը։ Ասում էի, պատահական անդամներ չկա։ Ընենց չի որ Ականջը ավելնորթա։ Բախյա երկու հատ անկա, որ լավ լսի։ Բախյա երկու հատ աշկ, որ տենաս ինչի համառ աղոթես։ Գիտես, քիա մեյը բերան, որ ամեն չխոսաս, մենակ Աստծոյ հետ խոսաս։ Երկու անգամ լսես, մի անգամ խոսաս, հա, երկու անգամ էլ տենաս նոր խոսաս։ Դրա համար Կարևոր է, ժողովուրդ ջան, որ մեկս մյուսից տեղյակ լինենք, որ իրար հոգս կանանանք, վերցնենք։ Իրար համար նաև աղօթքով կանգնենք։ Սա կարևոր պայման է, սա է Քրիստոսի մարմինը, ասма։ Եթե որ կտեսնեն ձեր բարի գործերը, այն ժամանակ կփառավորեն հորը, որ երկնքում։ Եթե ամեն մեկս մյուսից խոբար չենք ի՞նչ բարի գործերի մասին ախոսքը։ Եթե մենք տեղյակ չենք Ոբը ի՞նչ ենք պատասխանել Աս չայ, ու ո՞ստո։ Ոսմա հիվանդ էի, չայցելեցիք, բանդում էի, չայցելեցիք, հա, սոված էի, չկերակրեցիք, ծարավ էի, չխմեցիք։ Էս երեքից մեկին ալիք, ասում է, ի՞նչ արեցիք։ Վարձքը չես կորցնելու։ Ուզում ենք վարձք հավաքենք երկնքում, թե մենակ երկրի վրա ենք ուզում հավաքենք։ Երկնքում ենք, չե՞ ուզում։ Երկրի վրա ապրում ենք 80 տարի։ Որջ երկնքում հավիտենական։ Եկեք երկնքի մասինը մտածենք։ Իրար անելով անում ենք աստծուն։ Իրար անելով երևում է մեր սերը, իրար անելով երևում է մեր ընտանիքի քաղցրությունն ու միաբանությունը, մեր հնազանդությունը, մեր երկնավոր հորը։ Շատ լավ։